Անտիչա։ Իմ անունը Ալեքսեյ է։ Ինչ կբախտեք բալիկներին։ Բալիկների նախ եւ առաջ կմաղթեմ անհոգ մանկություն եւ բոլորին բարձր տրավմատրություն ու առողջություն։ Մնացածը մենք կանենք։ Այսօր հունիսի 1-ն է երեխաների պաշտպանության օրն է։ Ես երազանք ունեի ստանալ գնդակ, որը դառնում է այսինքն դիսկ, հետո դառնում է գնդակ, մաման նվիրել է ինձ։ Բոլոր բալիկներին մաղթում եմ առողջություն, երջանկություն, կանաչ ճանապարհ, կապույտ երկինք։ Միշտ մայրիկների ու հայրիկների մոտ։ Ես ուզում եմ վերստանալ մի ջինարոք։ Ես երազում եմ լավ մարդ դառնալ։ Երեխաները լավ լինեն, առողջ, ժպիտներով ու խաղան, ու միշտ խալիքները լինեն իրանց հետ։ Իջնում է ձյունը փափուկ, փչակիս մեջ, փափուկ, փափուկ, այդքան է, գիտես։ Բալիկներին մաղթում եմ առողջություն, երկար տարիներ ապրեն։ Մենք բոլորս մտածում ենք, որ այսօր երեխաների տոնն է, բայց այսօր բոլոր երեխաների իրավունքների պաշտպանության օրն է։ Եվ ես բոլոր երեխաներին շնորհավորում եմ եւ ուզում եմ, որ բոլորը մեծանան խաղաղի երկինքի տակ, առավել եւս Արցախի երեխաները։ Երազում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը դուրս գա այս պատերազմական իրավիճակից ու ամբողջ աշխարհը ապրի խաղա։ Մեզ ոչ մի վտանգ չսպառնի։ Ես երջանիկ եմ, որ ապրում եմ Հայաստանում։ Շնորհավորում եմ սաղի տոնը, երեխաների տոնը։